Չեմ անում, լավ, շարունակի։ Ինչ բրծն էր էլի։ Գիտեմ։ Բայց արի բա այդ մոտը նավսյակի մարդը չգծի մեկ էլ։ Էլի։ Էլի փոքր։ Ich habe
Աշա։ Արա, ադուլ նուրա։ Ախբերական ասեմ, դուրը փակ, ինգեր, օրս տարավ ընդուս պտպամանն է։ Սա շտուրը պագի։ Երեք անգամ գնացի հասանտեղ ոչ մարդ։
ինչ ես անում։ Հայթում արա երեխայա թո նստի արի գնդակ դու նորմալ Զանգավորը Հայթում Հա արի էլի արա Երաչա Վեր վեր գալը Եթա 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 Դրու Thank you.
Sasch!
Լավ, իսկ սակույի, ախպեր կպած եք իրա։ Ախպեր մի են վելի դրա։ Իչանք, լավ, իչանք! Ara, ara.
հասար։ Կարող ապերի լավ Ich bin heute tot auf!
Meşter ile de rica.
Arşak! Ben de korkut da hun lasa ga. Baş panderin o. Bako, akça ya hepe. Gester! Bako! Bibiyan gündem, bibiyan! Ara abi inke çiğne karelu. En takın çiğne karelu. Եթե այն այդ գնա բնի։ Ինչ ես նկարել։ Արի ստե հեսա որ իշնեմ որ ես հասցնեմ քո։ Դու բայ բախ տարած դեր։ Oh, goodness!
Ambos en